Օրեր առաջ Ադրբեջանը անցագետ էր տեղադրել Լաչին Ստեփանակերտ ճանապարհի սկզբնամասում, ինչպես նաև ցուցանակ, որի վրա գրված է Ադրբեջանի Հանրապետություն։ Դերասանուհի Մարջան Ավետիսյանն անդրադարձել էր ստեղծված իրավիճակին և Instagram-յան իր էջի սթորի բաժնում տեղադրել էր ցուցանակի լուսանկարը գրելով. «Բան չկա, խաղաղ քնեք»։ Միհրան Ծառուկյանն ու Արփի Գաբրիելյանը իրենց որդու Ռոբերտի հետ միասին մեկնել են Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Ինչպես խոստովանել է Արփին, սա առաջին անգամն է, որ իրենք Ռոբի հետ միասին այդքան երկար ճանապարհ են գնում։ Միհրանն ու Արփին արդեն հասցրել են իրենց սոցիալական կայքերում մի շարք լուսանկարներ, հոլովակներ ու սթորիներ հրապարակել ճամփորդության ընթացքից։ Դերասանուհի Լիկա Սալմանյանը Instagram-յան իր էջում հետևորդների հետ կիսվել է մի շարք լուսանկարներով ու հոլովակներով և ցույց տվել, թե ինչպես են նշել դստեր. Ադելի 40 օրականը փոքրիկ օրհնություն է ստացել եկեղեցում. «Աստված օրհնի քեզ, իմ աղջիկ»՝ լուսանկարներին կից գրել էր Լիկան։ Դերասան Էդգար Իգիթյանն ու կինը Լուսինեն են արդեն 7 տարի է միասին են։ Այս մասին հայտնել է դերասանի կինը Instagram-յան իր էջում ամուսնու հետ համատեղ լուսանկար հրապարակելով։ Հետևորդները Լուսինեից հետաքրքրվել էին, թե ինչպես են ծանոթացել ինքը և Էդգարը։ Լուսինեն էլ նշել էր, որ իրենք ծանոթացել են սոցիալական կայքերի միջոցով, գրելով, որ Էդգարն իր նկարը տեսել է ֆիթնես էջում և իրեն գեղեցիկ նամակ գրել, իսկ ինքն էլ որոշել է պատասխանել։ Երգչուհիներ Քրիստինե Պեպելյանն ու Սրբուկն էլ ներկայացել էին հարցազրույցներով։ Star News կայքն առանձնացրել է զրույցների հետաքրքիր մանրամասները, որոնք էլ ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Հաղորդավարուհի դերասանուհի Նազենի Հովանիսյանն իր կամուրջներ հաղորդման շրջանակներում հյուրընկալել էր երգչուհի Քրիստինե Պեպելյանին։ Քրիստինեն խոսել էր 44-օրյա պատերազմի և դրա թողած հետքի մասին։ «Դա մի չլծվող դատարկություն է, որ բոլորիս հետ միշտ լինելու է. Ես շատ եմ ուզում մի օր, երբ որ կլինեմ Հայաստանում, շատ եմ ուզում մի օր Արեգը Եռաբլուր գնա. Չգիտեմ, ես կամ տղաս կդիմանանք դրան, բայց հիմա, երբ ինձ հարցնում են, թե երբ եմ Հայաստան գնալու, ասում եմ, որ իմ գլխավոր նպատակը Արեգին Եռաբլուր տանելն է»։ Երգչուհին նաև նշել էր, որ ինքը առաջին անգամ տեսնելով 44-օրյա պատերազմի ժամանակ զոհված Մենուայի լուսանկարը կարծել է, թե իր որդին Արեգն է մեծացել։ Քրիստինեն նաև նշել էր, որ ինքը որդու հետ շատ է խոսում զինվորների մասին, իսկ Արեգն էլ շատ է սիրում զինվորներին։ Հաղորդավար Մհեր Բաղդասարյանն էլ իր տետատետ հաղորդման շրջանակներում խոսել է երգչուհի Սրբուկի հետ։ Սրբուկն անկեղծ զրույց է ունեցել, խոսելով մի շարք թեմաների մասին։ Զրույցի ընթացքում Սրբուկը պատմել էր հոր մահվան և այդ շրջանում իր ունեցած հոգեվիճակի մասին։ Նա նշել էր, որ հոգևոր մեծ կապ է եղել իր և հոր միջև։ «Հայրս միշտ կարծում էր, որ ես մեծ բեմի երգչուհի եմ. Երբ իմացա Եվրատեսիլում ներկայանալու մասին, առաջինը հորս հետ կիսվեցի. Հորս հետ հոգևոր ուժեղ կապ ենք ունեցել. Ես միշտ ասում էր. աշխատիր քեզ ցույց տալ այնպիսին, ինչպիսին կաս. Ես գիտակցում էի, որ իրեն շատ քիչ է մնացել և ինքը հնարավոր է այդ ամենը չտեսնի. Ինքն էնպես էր խոսում, որ ինքը չի լինելու, բայց ես ինձ չկորցնեմ»։ Զրույցի ընթացքում Մհերն անդրադարձավ իր ամիսներ առաջ օձի լեզու հաղորդման շրջանակներում Սրբուկի մասին արված հայտարարությանը։ Մհերը խոստովանել էր, որ բոլորն իրեն սխալ են հասկացել, հատկապես Սրբուկը այս առիթով նեղացել է իրենից և ներողություն խնդրեց երգչուհուց։ Սրբուկն էլ նշեց, որ ինքն իսկապես խոցվել է, քանի որ լինելով հասարակ ընտանիքի երեխա, ինքը միայնակ իր տաղանդի և հավատի շնորհիվ երկար ու դժվար ճանապարհ է անցել և որքան էլ դա չեն տեսնում մարդիկ, այնուամենայնիվ այդպես է։ «Դուք սխալ ինֆորմացիա էիք տվել այն ժամանակ, ասելով, որ Գոլոսում ես ֆինալիստ չեմ. Ես ֆինալիստ եմ եղել, առաջին տեղը չեմ զբաղեցրել, այլ չորրորդ, բայց կարող էի լինել առաջինը, բոլորը մտածում էին, որ ես եմ հաղթելու, ցավոք չհաղթեցի, որովհետև այնտեղ գտնվող
ադրբեջանական դեսպանությունն ամեն ինչ անում էր, որ ես չհաղթեմ։ Հիշեցնենք, որ Մհեր Բաղդասարյանն ու Արաղ Ազարյանն անդրադարձել էին հայ երգիչ նախագծին, նշելով, որ այն պլագիատն է The Voice հաղորդման։ Խոսելով ժյուրիի կազմի մասին, Մհերը նշել էր, որ Սրբուկը շատ ոճային երգչուհի է, բայց լայն զանգվածները չեն հասկանում, թե ինչու Սրբուկը պետք է այդտեղ լինի։ Ապրիլի 24-ին հայոց ցեղասպանության 108-րդ տարելիցն էր։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակվող հայ հայտնիները ևս իրենց հարգանքի տուրքն են մատուցել ցեղասպանության զոհերի հիշատակին։ Համացանցում հայտնվել են կադրեր, որտեղ երևում է, թե ինչպես է երգիչ Անդրեյ Սիրելին Անին ելույթ ունեցել կազմակերպված միջոցառումներից մեկի ժամանակ։ Սոնա Հաբեթնակյան, Բաց TV։